Վանաձորից այդամասային տարոն թաղամասի 28 շենքերի բնակիչները հայտնվել են երկու համատիրությունների վեճի կիզակետում։ Համատիրություններից ամեն մեկն իրենն է պնդում, ասելով, թե շենքերի կառավարումը հենց իր գործն է։ Պնդումները համատիրությունների ղեկավարներն ապացուցում են ցույց տալով համատիրության կանոնադրությունները։ Երկու փաստաթղթերում էլ շենքերը ներառված են։ Ածխահատների բոլոր շենքերը։ Զեյթուն համատիրությունը ստեղծվել է անցյալ տարի հենց այն 28 շենքերի հիման վրա, որոնք ներառված են տարոն 4 համատիրության կանոնադրությունում։ Տարոն 4-ի ղեկավարն ասում է, թե համաձայն կարգի մի համատիրության կազմից դուրս գալու համար շենքերի սեփականատերերի կողմից ընտրված լիազոր ներկայացուցիչները ժողով են հրավիրում։ Իրենց դեպքում ժողով չի անցկացվել, հավատացնում է Ավաքյանը։ Մի քանի հոգով հավաքվել են և որոշել 28 շենքի ճակատագիր։ Միջդեռ Զեյթուն համատիրության ղեկավար Ալբերտ Պետրոսյանը բացի կանոնադրությունից, որի մեջ ևս ներառված են վիճելի 28 շենքերը, ցույց է տալիս այդ շենքերի լիազոր ներկայացուցիչների ստորագրությամբ մի փաստաթուղթ, որը վկայում է համատիրությունից դուրս գալու մասին։ Տարոն 4 համատիրության ղեկավարն այս փաստաթուղթը համարում է կեղծված։ Ես համոզված եմ, որ այնտեղ այն ինչ որ գրած է, նման բան տեղի չունեցի։ Ես դա պաշտոնական գրություն եմ ուղարկել նաև Պետրեգիստին, որ ինձ դիմող չի եղել, որ ես իմ կանոնադրության մեջ հրավիրեի ժողովը փոփոխություն անեի։ Ավաքյանն այս ամենը համարում է իր ու իր համատիրության դեմ դեռ անցած տարվանից սկսված ճնշումների շարունակությունը։ Անցյալ տարի նա այս համատիրության ղեկավարի ընտրություններում հաղթել էր, մինչդեռ քաղաքապետարանում նրա հաղթանակի հետ չէին հաշտվել։ Նշենք, որ լիազոր ներկայացուցիչների ստորագրության փաստաթղթից անտեղյակ էր շենքերից մեկի բնակիչ Վենյա Սահակյանը, այնինչ նրա ստորագրությունն առկա է տարոն 4-ից դուրս գալու մասին փաստաթղթում։ Ես չէ, ցավը տամ մանոնով ոչ մի բան չի եղել։ Այդպես է ստորագրել, ես ինչի համար եք ստորագրել։ Չեն ասել, ուղղակի ասել են։ Մի հատ կնիկ բեր։ Հա, բերե, շատ։ Զեյթուն համատիրության ղեկավար Պետրոսյանը տարակուսում է. Ես զարմանում եմ, թե հենց մեր լիազոր անձը, հենց բնակիչը, որ ունենք, շատ հավին են, ինչու այդպես է։ Վենյա Սահակյանը պնդում է, թե ինքը ոչ միայն շենքի լիազոր ներկայացուցիչը չէ, այլև մինչև հիմա շարունակում է հարկեր վճարել ոչ թե Զեյթուն, այլ տարոն 4 համատիրությանը։ Ես իմ տանվարձն է, իմ կոմբլավար տանվարձն է, ես տարին փակել եմ, մի տարի է ես ունեմ համատիրություն, ես իմ տարին փակել եմ։ Ես ո՞ր համատիրությունում ես մուծել։ Վահագին, տարոն 4-ի Վահագին։ Շենքի բնակիչների մեծ մասը հարկերը վճարում են հենց տարոն 4 համատիրությանը։ Չէ, ոչ ոք։ Դե ոչ բանն է, ոչ էլ Վենյա։ Ոչ մի Սիլվան այստեղ։ Ժողով արել եք։ Չէ, որ դուք գաք Վահագին մոտին։ Մեր ոչ է կողայելել այդ հարցով։ Մենակ որ ներ շատ շենքով ուշ կհավատվեին։ Ես գիտեմ, որ մենակ Սիլվան, ուրիշ ոչ։ Ես ներդե դերն չանցնեմ դերներին ու Պետական ռեգիստրի գործակալության Վանաձորի տարածքային բաժնի պետ Սերգեյ Մաթեոսյանն ասում է, թե իրականում երկու համատիրություններն էլ ճիշտ են։ Եթե այսօր մեզ որևիցե կազմակերպություն հարցումով դիմի և հարցնի, արդյոք այդ շենքերը գտնվում են տարօր 4 համատիրության կազմում, մենք պիտի պատասխանենք, այո, գտնվում են համատիրության կազմում։ Իսկ եթե նույն կազմակերպությունը հաջորդ օրը մեզ հարցնի, արդյոք այդ շենքերը գտնվում են Զեյթուն համատիրության կազմում, մենք պիտի պատասխանենք, այո, ցավոք գտնվում են նաև այդ։ Պետական ռեգիստրի գործակալության Վանաձորի տարածքային բաժնի պետ Սերգեյ Մաթևոսյանը խնդրի լուծման տարբերակի առաջարկել վիճելի 28 շենքերում արտահերջ ժողով անելու որոշել, թե որ համատիրության կազմում են ուզում ի վերջո ներառվել։